տեսա իրան, միանգամից արտաքինը շատ արագ գրավեց։ Հա, շատ հաճելի աղջիկ է, ճիշտ է։ Հա, այդ իր բնական մազերը ու արտաքինը շատ գեղեցիկ, բայց դա ինձ համար բացարձակ բավարար հիմք չի, ու արտաքինի առաջին չի ինձ համար բնականաբար։ Երբ որ սկսեցինք մաֆիա խաղալ, որը ինձ համար ոնց որ շատ-շատ տաքիր կարող խաղա ու շատ եմ սիրում մաֆիա, ինքը շատ տաքիր մոտեցումներ է ցուցաբերում, ես շատ լավ եմ մաֆիա խաղում, հետաքրքիր մոտեցումներ է ցուցաբերում, սկսել ոնց որ ինչ որ տրամաբանական հետաքրքիր բաներ ասել, ճիշտ վերլուծություններ անել եւ այլն, ասում եմ, օքեյ, այս ինքը ոչ ոնց մենակ խելացի չի, նաեւ մենակ գեղեցիկ չի, նաեւ խելացի է։ Ու սենց ոնց սկսեց այդ օրվանից սկսած արդեն բանը ակտիվ շփումը, իր այդ նամակագրությունները եւ այլն, մեկ մի օր պապան ասաց իրա, որ պետքա գնանք ոնց որ մի 20 օրով արտասահման հանգստանալու։ Մենք սկսել ենք արդեն շփվել ու դա շատ դժվար շրջան էր ինձ համար։ Ինքը առաջին մարդն ա եղել ու առաջի կյանքում առաջ անգամ որ գլուխս դրել եմ իրա այսպես ոտքերին, մեքենայի մեջ էինք, տենց շատ սիրուն բնություն էր, շատ սիրուն, հետո կանգնեցինք միտեղ, տենց շատ սիրուն մայրամուտ է, գլուխ դրեցի իրա ոտքերին ու անջատվեցի։ Ու առաջ անգամ կյանքում արդեն երբ 33-4 տարեկան էի, ոտքերս, ձեռքերս, մարմինս չէր աշխատում ընդհանրապես։ Բացարձակ չէի զգում մարմինս, ոչ մի ձև։ Այդ ժամանակ ոնց որ ինքն էլ հասկացավ ինչ պահ, ու տենց բացարձակ ուղղակի տենց ձեռքը դրած շորեր մեր թեթեցը։ Այսպես ձեռքը դրած ուղղակի ֆանտաստիկ անջատվել են։ Ու աստղերը թե ոնց են դասավորվել, որ ես հասել եմ սրան, մենակ երջանիկ եմ, մենակ ուրախ եմ եւ այո, եթե կա ինչ-որ տենց հետ վերադարձի ինչ-որ բան, ես արդեն ստացել եմ հետ վերադարձի ամեն ինչը ու այլ անկալի չունեմ շատ կյանքից։